Զորամասի կուրսանտական անձնակազմն արդեն պատրաստվում է տարեվերջյան քննություններին, շուտով կամփոփեն 6-ամսյա ուսումնական փուլը։ Դերևս կուրսանտների համալրվան օրվանից գնդիր անտարության ուշադրության կենտրոնում են մարտական պատրաստության պարամունքները եւ յուրաքանչյուր ամսվա վերջում անց է կասվել ստուգարկներ մարտական պատրաստության անցած թեմաներից ընդհանուր արդյունքը տեսնելու համար եւ ներկապային արդեն մոտենում ենք ավարտական փուլին, արդյունքները բավականին գոհացուցիչ են։ Հաշվար մարտի անցկացված մարտական պատրաստության պարապմունքների արդյունքներն արդեն իսկ շոշափելի են, ասում են դասակի հրամանատարները։ Կուրսանտական անձնակազմը վերջերս է վերադարձել ճամբարային հավաքներից, որտեղ դաշտային պայմաններում կիրառել են ունեցած տեսական գիտելիքները։ Նշանակետերը խոցել են կերազանց ու արդեն վստահ կարող ենք ասել, որ մեր առջև դրված ցանկացած խնդիր կկատարենք ճշգրիտ։ Բարոյական կուրսանտներ, անցկացնում ենք պարապմունքը։ Կուրսանտների մոտ սկսվել է ստաժավորման փուլը։ Յուրաքանչյուր կուրսանտ մեկօրով զբաղեցնում է դասակի հրամանատարի տեղակալի կամ ջոկի հրամանատարի պաշտոնը։ Ասում են, անձնակազմ ղեկավարելը հեշտ չէ, բայց աշխատանքը հետաքրքիր ու պարտավորեցնող է։ Կուրսանտ Մարկոսյանը կարևորում է հատկապես մասնագիտական պատրաստվածությունը։ Ստորաբաժանման լավ հրամանատար լինելու համար պետք է խոսքդ լսելի լինի անձնակազմի համար եւ ունենաս բարձր մասնագիտական հմտություններ ու գիտելիքներ։ Մեր հրամանատարները տվել են մեզ այդ գիտելիքների հիմնական մասը եւ գտնվելով ուսումնական փուլի ավարտական մասում գործնականում փորձում ենք իրարել դրանք։ Շուտով որպես կրտսեր հրամանատարներ կուրսանտներն իրենց հիմնական զորամասերում մասնագիտական գիտելիքներն ու ձեռքբերած հմտությունները փոխանցելու են իրենց զինակիցներին։ Վստահ են, մարտունակ ստորաբաժանում ունենալը նախ եւ առաջ կախված է պատրաստված ու բանիմաց կրտսեր հրամանատարից։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։